Ama yese gidim sarı sarı sarı. Բարև հայրջան, շարունակում ենք խաղալ Resident Evil 8 Village-ի DLC-ին Shadows of the Rose. Շատ գազան DLC-ա, որը վաղուց պիտի անցնենք, բայց չգիտես ինչի հիմա ենք անցնում. Խորհուրդ կտամ ձեզ անպայման առաջին սերիան նայեք, նոր գակ երկրորդը նայեք, որպեսզի հասկանաք, թե վաբշե էս ինչ DLC-ա, ինչ է իրանից ներկայացնում. Ռոզան ընդհանրապես ով է, ուր էինք հասել, ինչն էր հարցական մնացել, այդ ամեն ինչը առաջին սերիայում կարող եք դիտել։ Մենք արդեն գտանք նախորդ սերիայում բրոնզովի մասկեն, 3 հատ մասկա պետք է գտնենք, որպեսզի այս կրիստալը կանանք վերցնենք։ Երկրորդ կրիստալը, ինչպես նախորդ սերիայի վերջում, մինչև բրոնզովի մասկեն գտնելը, մեր գիրք գտանք, տոլի գիրք չէ, նկար գտանք սերեբրենի մասկի արծաթագույն մասկայի մասին էլ խոսքը, դիմակի, որ գտնվում է այդ մասկեն շատ խորը պատվալներից մեկում, ու այս սերիայում ինձ թվում է ոնց է չլինի, ամեն ինչ կանենք, որ գտնենք հենց այդ սերեբրենին, վերջում արդեն ոսկեգույնը, ուրիշ քան թափեց, արա վերևից այդ նույն բանից, ստեղ տեսնենք հենց մեր համար հետաքրքիր լուտ բան չկա, ստեղ արանք, ստեղ ի՞նչ է, ի՞նչ սենյակ է, սաղ ուսումնասիրել է պետք, սրանք սառացնել է պետք, վարի տալ, Ռոզայի գերբնական ուժով ենք էս ամեն ինչ անում, որից որ ուզում է Ռոզան ձերբազատվի իհարկե, ու հենց դրա համար է էս ամեն ինչը ստեղծված, դուտ բիզապաստն, դուզեց, թե ապաստն գրեց, արա, ուստալը, եվ նորմի, ատիկակ, հաստեղ ասում է շատ հանգիստ է, կարս ձեզ լաբի, այս էլ մեր Միքայել պապան հրեշտակն է, դզեց, ասում է հոգնում եմ, ես հենց նոր չքո պատճառով շատ հոգնեցի, հետի է էլի, պապան հրեշտակն է, ասում է ստեղ բանա, հանգիստ է, դու կարս գա ստեղ վտանգը շատ քիչ է, այսինքն էսի հիշենք, կարանք եթե մեկից պախնելուց էլ ենք, գանք ատեղ մտնենք, պախկվենք, ստեղ հլը որ չենք կարա, դուրս գանք, հեկեք լավ, գնենք հլը էին մյուս ճանապարով, իշկան ատենց մի չուկ կա, պիտի վարենք, այվ հլը չիշտ սարասնենք, հլը ուղիղ այս դրներով փորձենք, տեսնենք ստեղ ինչա կատարվում, ոնց ենք անցնելու դեպի այդ պատվալը, այս ենք սարասնում հերթական միջուկը Միրանդայի հիշողությունների, մենք իմա դե հիշողությունների մեջ ենք, ամբողջ DLC-ն ինձ թվում է նվիրված է հենց հիշողություններին, ստեղ ինչ-որ ադնագլազի բանա պետք երևի, ստեղ աշկերով է չէ, ասում է ադնագլազի դուրը պատվալում, ստեղ ադնագլազի երևի մի աշկանի բանալի է պետք, որ կանանգանք բացենք, այդ տուպա ինչա չգիտեմ, տեսնենք, ոյ եսքու, ինում ձեներներ արա, սրանք են էլի զարտնում, պադրեն ունեմ, ունեմ, ստեղ վրոձի պագ ասախ, ո, այն կոմը չգինացինք, լսպասի, այս մի կողմը չգինացինք, տեսնենք ստեղ ինչա կատարվում, չկա այդ աշկերից վարի տանք, ուրեսի շուտքի տեղերով են գնում, ստեղ պագ ասախ ու չկա այդ միջուկներից մի այդ սարասնեինք անցնեինք, սենց հենց անցնեմ զարտնելու են այդ սուկաները, ուրեմն հետ անցնենք էլ է, այս սենյակում էլ չկար չէ հաստատ այդ միջուկներից, սարասնեինք մի այդ վարիտայինք, չէ ստեղ սախ պագա, ստեղ սախ էլ որ պագա, անցնում ենք հետ, սպասում եմ ձեր լայքերին հայրջան, ձեր կոմենտներին, ովքեր նոր են ալիքում անպայման կխնդրեմ ծանոթանակ իմ ամբողջ խաղերի իմ պլեյլիստների հետ, ես ինչ արա, նարիցովնը կարտա, կարտես կթանք արա, նայզիցի ադնագլազիկը լուչ է նա, հիմա արդեն պիտի գտնենք այդ մի աշկանի բանալին, ես ինչ այսը, հերթով սաղ սարասնենք վարի տանքը լ
Գնաց։ Հաստեղ եղել եմ։ Պրոստե այն մի կողմից եմ եղել։ Հասկացես, դուրը բացեցինք։ Այն մի կողմից էինք եղել։ Ստեղ ինչ ունենք։ Պադրոն, մադրոն, հա երևի ինչ-որ։ Հա, այսա, 4 հատ պադրոն, շատ լավ է։ Փամփուշների պակաս չենք ունենա։ Այս մի կողմը ուրա տանում բա։ Այս ի՞նչ դուրա։ Օրա, թազա տեղ եկանք։ Թազա գալավալոմկով։ Իզուչից։ Խիշնիկի ստայատ ռյադը մի կաժդից մոտրիտ նա սվայու ժերտվու։ Ամեն մեկը նայմա իր զոհին։ Ուստեղ մի նկար պակասում ա, մենք պետքա նկար բերենք դնենք։ Պետքա ճարենք։ Տես օրինակ ոչխարը նայմա, հա տես ժաբան ոմա նայմա։ Հրողա թարսա դրած, պիտի տեղափոխենք։ Հա էլի արա, թարսա դրած, նասվայու ժերտվու։ Տեսեք գախիշնիկի ստայատ ռյադըմ ի կաժդից մոտրիտ նասվայու ժերտվու։ Այսինքն հակառակն ա դրած, օրինակ թիթերը պետքա նայի սարդին իրականում, որտև հեսա, հեսի վերցնենք, թիթերը պիտի նայի սարդին, նասվայու ժերտվու։ Չէ, հակառակը, սարդը պիտի նայի թիթերին, գարծինը սպաուկում։ Տենշի, խիշնիկի ստայատ ռյադըմ ի կաժդից մոտրիտ նասվայու ժերտվու։ Ռյադըմ, եթե սարդը, թե հերթականությունը սենց ցեպոշկա պետք է ալնի, էլի պիշևայա։ Իզաբրաժինը բաբշկի, ձագրիբ լինեն և նիսնյա։ Չէ, ստեղ ուրեմն պետք է սարդը լինի, սարդին, սարդը ով է բանանելու, գորտը երևի, ըստ երևույթին, գորտն է ուտելու սարդին, հետո ստեղ հերթականությունը էս էլ ա կպած ու չի լինում, հա էս էլ ա կպած, իզաբրաժինը վոլկով։ Ստեղ ուրեմն պիտի լինի արդեն ավցան, կամ չգիտեմ, ստեղ պիտի լինի ավցան։ Մեկին է պետք է գտնենք հեսա նկարն, այ ստեղ ավցանը։ Մեկին է պետք է գտնենք միջին, ավցայի ու գորտի մեջտեղը, ովա գորտին ուտում։ Մտնես նկար պիտի գտնենք, բերենք դնենք, որ այս բանը բացես, սունդուկը, չգիտենք մեջը ինչ կա։ Ամեն դեպքում ուշադիր կլինենք արդեն նկարներին, պատերի վրա։ Նենշի նկարներ չկան, ստեղ լիքն են նկարները։ Եկեք հլը ուղիղ շահունակենք, ուշադրությունը սևեռենք նաև նկարներին, արա սուչկա։ 3, 4, 4 հատից են մերնում արդեն։ Վերևը չկա միջուկ։ Ստեղ էլ չկա միջուկ, արա։ Սարասնենք մի հատ։ Չի լինում սարասնել։ Չէ, ապսոս, չի լինում։ Միջուկ ա պետք։ Հես սարա միջուկը։ Հեսա միջուկը։ Надо же! Ее! И кабара та продавится! Пацфи, ара, икон! И нова хура стали в транк! Давай, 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 транк! Ты сишь тега? Попозили! Он сот безопасный, а и на пак вавара. И синча. Эти твари загдали меня сюда, но где он? Одноглазик лишь должен быть где-то здесь, но в этой комнате его нет, он точно где-то недалеко. Эсэль, хэнс, не ходи, слишком слабая. Аскаца. Ты с хорта тали, мэр. Папан, рештак Михайля, с манды хэт биги, не шат тулес ду. Все, сэнс, урэмэн, хэсэн, ай? Хэ, окну маинк на бацум, шат лава. Реагент ունենք ստեղ, ես ուրա նայեմ, արա Դիմիտրեսկուի պալատը վեց բոմբ արա, շատ ատմոսֆերնի պալատը, ես ինչ է, վազմի հետը, էլի ուսիլիցելը, հա? Վիդիմը իխ թուտ մնոգը? Դզեց, ուսիլիցելը ավելի ուժեղացավ իմ ուժը, պաստորեն, ավելի հզոր եմ, երևի պրացևնիքներին էլ կարամ արդեն, հա, սպանեմ սրանով, ձիպեր սիլնի է, այ դզեց, ասում է հիմա արդեն ուժեղ ես, հենա տես աչ ներքևը նայեք, սենց սպիտակ բաներ ավելացավ, ես կոլ բաներից աչքիս իշկ... Իկա, որա, սասրիտատոսցեն ավրագ է,
Джон, ура, ему уже веленько артенкаром сотка снег. Это я сделала. Джон! Сренов каран кангна снег у сотка снег. Шот лава. Бац най, ми хат бана шарра корав. Андех те ачнер кеве наек. Эс мекин кангна снег, бац корав эт уже эц мек. Ереви эли петка чаранк эт колбана эц. Հիմա արդեն ուժեղ եմ, այսինքն կարանք հետ գնանք ու այն դռնով նորից հետ գնանք այն մեծ անասունին սպանենք։ Էտա երևի մեզ ուզում ասի։ Իետը տոժը, էս էլ վերցրա, ինչը վերցնեմ։ Էս ինչա որ Սեբել ատկրոցես նարեժենիե։ Սեբել բելվ էտը տրավա չստիչն է վասպալն այդ էներգու մուտացելի է, հա, այսինքն այս մուտացելիան, եթե պետք հլնի, կարանք մի հատ ոգտագործանք, ստեղ մի հատ շար կավելանա, ոկեի, բուծ աստարոժնի եվ, սյու ասում է իմա բացում եմ, արդեն կարաս, դրան մի բան անես, ուր այդ եզի տղեն, հեն են արա, զգողքով չեն կարա, պախնեն գնանք, ոյ հուրը սարվ սաղստ է են արա, մեկ, երկու, իրեք, չորս, հինք, վեց, պատրոն կակ ուժ է ուզ պամինելս ռանյան ռաբոց է հես սարա բանալին ատնակլազի բանալին կթանք էի կանարա մեկ երկու իրեք չորս չորս հատից են մերնում թողենք թո իրան գան սաղ մերնեն էլի թողենք թո իրանք իրանց ոտով գան այսենց եզի տղիքը չորս շատ լավա այս մուտացելին ապսոսը էլի ուսանք էլ չկան այս կոմի վրա սյո գինում ենք իմա այդ վայ ես կու Сука! Мэри! Все, если вы отчинят. Сарц ринг. Ара, роза на этой трупе дели. Лика им, хэнс им трупица. Ара, накар не не луша дели, ненка, хищу мэк, че? Петка кентану накар гетненк. Вора вор горди на аутум. Որտեղ էր արա բանը, հետ մի աշկանի ձադենյան, ստեղ համեն են դպշ չեր, ստեղ հետ մյուս գալավալոմ կենա, չլի ներքևները մի տեղ էր, այստեղ ինչն էր, ստեղ, մատ այս դուրն է ստուգենք ինչն էր, որ հասկանամ ես որտեղ եմ գտնվում, Հասկաց ես սուր ատանըմ սենց, նկարի մեջ հովարը, ոնց ենք ստեղեք ես չեմ է հիշում, արա հա հիշեցի լավ, հիշեցի ես տեղը, սենց եք է դուս էինք եք է ձախով, լավ հիշեցի, ասիմաց տուգ եմ էլ եսի որ տեղներ, որ հասկանամ մոտավորապես իմ լո Սենց ուրա տանում, դեպի միջանցք, աշկից պիտի իշտենք առաջի հարգ, առաջի հարգում էր, հայ էտ բանալի իպահը, հլի իշտենք ներքև արդեն, այդ մի աշկանի բանալին իր, դնենք բացենք, ստե մի տեպ էտ կալներ, հլը սենց ուրեր, սենց էր, դեն ձախի վրինը, չեր այն դուրը, Եթե չեմ սխալվում, այս դրան մեջ է հետ բանալին մի հատ, մի աշկանի Չիշտ է մեկ է, չիշտ է մեկ է, ատնագրազիկ լիչ, բացում ենք Ես ինչ տվեց, որո, դուլնի տորմուզ Եէ, ուժեղացնում ենք, հա պիստալը տպաստորեն, իսպոլզվես զետալ Պիստալը գալավալոմ կա, որ կարանք բացենք բայց է տեղից ոնցոր հեռու եմ հիմա
Իսկ այն կողմը ինչ էր? Չլի են դեղել էր պետք էտ գլիչից Դիմիտրեսկույի աղջիքներն են, հա? Ստեղ հելևոր բան չենք կարա անենք Հիմա Զադանյավ ինձ ասումա նայցից էր իմ մասկի, հերթական մասկ են դե գիտենք որտեղա Մասկ են պատվալներից մեկում պիտի լինի Ասեց Հիմա պիտի մի ձև գնանք պատվալ Իս ձիված եստվա վիճակա էլի Վայ մի ամիտ կրակեցի որա պատրոնց աղսեցինք Ստեղ ինչ ասում Stay safe, береги себя. Поговорить. Стараюсь, но это нелегко, когда за тобой гоняется псих-гигант и его жуткие прихвостни. Убегай. Да уж, всех не одолеть. Хорт отолели. Стегель каранг пастуен бацанг трабавик эдми ашкан ибанов, а? Асма че, ключ подошел, но ничего не получилось, а? Նենցա բրնում է երվ այդ կողքի թևերն էլ է, հա պետք Հելը որ չենք կարա բացենք դրաբավիկը Հելը որ չենք կարա բացենք Սկ ես կոմով ուրա տանում ես ինչ արավ չենք արը Սարասնենք թող բացվ էլ ես մասը Հենը համը պադրոն տվեց Հիմա Որտև այն թղթի վրա գրած է, չէ, պատվալում է Հաջորդը Ես ինչ է, ես է սարասնենք եսը Դավեց ես, սաղ պտի բացենք Գնալով Չլնի հենց եսը Որո, ես իպեց անցեց է այմ արել էինք Ես սաղրեն շիեղ է երևի Ես իրենք ջարդել էի ես Որ դուրծ էինք եկե Պորը խենը Ես դուրը ուր էր տանում, սենց էինք եկ է մտե Չիշտ չի Սենց էինք եկ է մտե, ստե գալավալոմ կա ունենք Կլուչով չի լնում, ստե ոչ մի պան, նի պատխոցիտ կզամկու, չէ չի լնում Որա-որա չէ, ես կոմ չենք կարա գնանք Ես կոմ չենք կարա գնայինք Պիտի լավ մանգանք Հասկանանք երկրորդ Հեսա նայիք այստեղով ծուց է տալի Հեսա, հետևը գրումա Ադնագլազը դվերվ գլուբին է պատվալը Հիմա պատվալիտ, որո Հես արա Ադնագլազը դվեր Հլը բաց Բացեցինք, ծիպիր ատգրիտը Վայ հորը սարև Են ինչ է բլբլ թեմարը Вай, я скупрадавец. Тебе не сапать так легко своими загребущими лапами. Нарера! Вай, я скуп. Что это за звук? Совара! Овес, твой клон. Вай, прадавец, я скуничный мастер. Добрый марте, я реку амар. Ես ինչ է հետըտ կատարվերը, դու Սիշողություն է իմեց լածեի սուկա ես տարը, հուրը սարվելի ռոզաների բանն անայի Դաբրո պաժալովց վգալիրեի ու աչիյանի է Հետը սկլա Սլավն է եկսպազից է ծեղ կամ ուդալոս դաբից խայցապի ատնում Բալնոյ ուրոտը լրև Սեբել էլի ճարեցինք Եկ եք հելը մի հատա օգտագործենք, երկու հատ ունենք արդեն Իսպոլ զվեց Հատես վուլ ալես նումարը, իմանայինք բան չեինք անի Իմանայի չեի օգտագործի, վուլ ալես նում պաստորեն Սեբելը Հեագենտ Հետևի մասից պակ այս դուրը լավ էր մի անգամից գտանք ես մասը լես դրնով շահունակենք ես էլ ապոք որո ես ինչ դուրաբա
Ich will ab. Aber ich ja mal, es gibt nur absolute Spadrionen, ne? Gibt nur mal Kräfte rein. Ja mit. Stegel Jana Partschkar, ha Pastorin. Ist jetzt koch gede? Nun jelle Sensor ist der Partschkar da noch. Exposition Stegel sieht doch gut aus, mir bin ich gedank oder man. Երևի վի էլի մա ճանապարհը չտեսա ես։ Սրանք չի լինում, հա, ոչ մի տիպի սառածնել, մառածնել։ Սրանք էս սաղ դռներն են փակա սաղ կողմերից։ Հիվանդ ուբլյուդկ էլի արա իսկական։ Ուբլյուդկ մաստվայ ու էս ինչ դու ռարա։ Որստե չենք մտե։ Ste chenk mit den Najats. Esela galavalomka. Esela galavalomka. Nein, petka hertha kanutsam sakhmen. Ekek tesnenk steg incha gervats. Skzbi amar. Ni dajde es ostrek strel ushla pat vodu ya. Srez maykh bet bil ostre mech. No prez ze vsekh petla. Pasi hele. Norets ni da ostrek strel ushla pat vodu ya. Sreds maich bet bil ostri mech, no prezev sekh petlya, prezev sekh petlya, ima petlyan petkha gtnenk, na yesi neter ner, petlyan ban na ha vor khegtuma eter petlyan. Esi turna petlyan prezev sekh, ora petlyan ashkis hausens podvola tanelu ashkis ara. Ha eli ara petlyan er prezev sekh. Հետո նի դաշտը ստրել։ Ստրելան է ուրեմն երկրորդը, հա՞։ Չէ, արա, ստրելան չի։ Առաջինը, բայց պետլանը հաստատ է սպարանն է։ Երկրորդը մտ նորից կարթա։ Ուր էր։ Ստրելան չի հաստատ։ Նայ, նի դաշտը ոստրի ստրել ուշլա պատվադույա։ Պատվոդույա, սրից մայեղ բետ բել ոստրի մեջ։ Но прежде всех петля был острый меч. Хеса туре ушел под воду я. Меч на этой эса, это нор эса, верчумель бана. Нетере, а? Это эси, под воду я, верчумель нетере. Чишта. Верчумель нетере, у подвали дурбац, фома ищнумен кнеркев. Այո ռոզիչկա մայա գնացինք Էս էլ պատվալը հեսա բանը կգտնենք Արծաթագույնը Ոյես քորես ու չկծվել կծվորող չի Լսրա սառածրա Էս ի՞նչ է պատրոններ շատ լավ է Ոյ Դիմիտրեսկու ես քու հերն եմ անեցե Ես ինչ զամակ ունես դու, արա։ Նենց հավեսով կխաղայի, բայց էլի շատ լավներ է, արա Resident Evil 8-ը։ Ու հենց DLC-ն... DLC-ն... Ուր ես սարևինյով արա։ Պուլի իվոնի բերուտ, բա ինչ պետք անենք, եթե պուլի իվոնի բերուտ։ Հաղթնենք պրոստը։ Ой, сука, маха цара! Если так, три! Ора, если идем сара цахнеси! Фой, кухинный монец, эй, сука! Ора, если идем сара цахнеси, ура! Ուր ես սարև Կյանքերը սոր դրած ստալարը Հիմա սրանց հերը ոնց անեց եմ ես սարա եթե եսի Ուլի իվոնի բիրուտարը Ուր ես ինչ ռեսկի թրավարը դեմս ես եզի ծնունդը
Winora, Hure, Sarev. Hey, Sarah. Papa, sie. Und der Spritzkar in Schwarbastogen. Voi, Hure, Sarev, wo ist so viel, oder? Ihr seht doch! Ոչինչ, Ռոզա. Ոչինչ. Սամաձելն է բոմբա, սրան բոմբով պտի սատ կստենք. Արիստելը, վիբրեց, բիստրի դոստուպ, երկուսի վրա ենք դնում է հե. Սրան բոմբով ենք տրակցնելու. Մերդ է. Սազնանյա չունի. Why is cool, man? Wohnst du mit den Pachten, Karaba? Ich habe es hier, Sitterin. Patron kann ich sagen. Tetschen, Karaura, da war ich schon mal, Sarki Lisa. Ջոգես, չունենք արա, ռեագենտ, ունենք, բախի չի սարքում, հայնա սարքում արա, չէի տեսը, արա բա ոնց սրան, ասենք բոմբով գլուշիտ ենք անում, բա հետո ուր պտի պախտնենք, արա քարտեզ չունեմ ես, Քարտեզ ունեմ, պատվալ, հես Սարա, պատվալ, հել է ջիով ու տայով կել եք նայենք, վեսի բուլ, չէ պատվալ, ճիշտը տեղը հեկել ենք ընգեր, ռոստես եզի տաղում պտի սպանենք մի ձև, սերեբրին է մասկը վդալնի մալինկայ կոմնեցի, Я уже так близко, в дальней маленькой комнате, Энгеля, смайна. С тем от них, кто есть, язык так ингал, гнаенком. Эна, гнаценком. Эна. В дальней маленькой комнате, ах, пирасма. Мэт маленькая комната, пэт, как это нэнк. Ханы ищитэн, у меня сукан. Սենց հելը ստելցով փորձ ենք անստենք Անցանք վրոծը գիտես Քանը չի եկ եսկոմ հելը Հանգիստ փորձ ենք գտնենք էտ մալինկայակ ոմնտան Չլնի ես Սարա Բա եսի ոնց պտի վարենք Հես Սորո Պասին բանից այսինանից իսպոր ձվեց Տեսա կտանք արա Դավայ, դավայ, ստեղ մասկեն Շատ լավա Պատրոնի պիստալետը Հեսա մասկեն Ես է սամաձելն է բոմբը Джон, ара, две маски и осталось садне. Одна. Ты наложила свои грязные лапки на то, что трогать не следует. Твой Юра Сорев! Это ведь сосыков! Вой! Транк! Давай, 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 поди тернинг тут! Հիլ աղբերական Հատներըդ կաշեք եսի տխիք Ողքով պախի Մերի Պպսի
Транкуро! Фу! Транкуро, сука, имотиц! Мы на цверчи бане. Воске гуин маскин гетнэнг. Фу, ара! Ай, кез DLC, ара, газанэн, ара! Дзум, ара! Маска? Да? Маска? Михаил Джан, кителинг. Еле успела забрать. Огромный урод явился. Не сражайся, еще беги. Бы. Мне такого не одолеть. Верцируса. Ничего, урод дозы цели подронтовец. Мекелес. Пучок белого шалфея, дозы смерси. Сохранение инканом стегмят. Шот лавара. Теперь открыто, да зец, с рынка артен бацфума. Эхе, если оцара, оца к танкаци не со змеей. Если петка танк, да ненкен... Пише вой цепи меч, ах пет. Оца де гордин утума, оци не лавцан кутели. Стефан Манчка, гнецинг. Не карнель гетанг. Трава. Стегел ереви патрон ката инчфор. Че реагент тавец е санкам. Еке ки ми кванец е си окта горцанг то фулл лни. Използвец вор мекнет е си ехе. Ene lige katna yerevi letsnum es yerku hat letsets en lige katar javy ablomki sranov inch karang sarkeng sazdan etap ispolzutsya razel es ablomki ov khinch karang sarkeng vor hetakrkire ha ban bomba karang sarkeng haskatsa et bomba vor glushi ta anum porra khuneng steg el incher es talints dimitrescu i palat. Сохранение на этой макинчеру, херуэн. А если баннер, подвалишь не лютере. А если ченкере, вон сор. Стере карантин, а всякий чеки демел сохранение, а мы... Тере и шенке ганг... Барбер... А ну интернет, а сейчас хотел видеть. Курцер, я да. Ո՞նց էինք եկե։ Սենց տանում էր։ Են կողքը պատվալն էր, էսի բա։ Էսի նոր եկանք ստեղ դրսից, ճիշտը։ Հա։ Բա։ Ես արյունոտ բանոտ տեղից էն մյուս կողմը պիտի լինի։ Շահունակությունը։ Հիմա պրոստը ես չգիտեմ երրորդ մասկեն որտեղ այ ինձ թվում է բանի ժամանակ կիմանանք, երբ որ այս ենց երևի մտնենք, ստեղ էլ տուպիկ ախրար է, հա չէ լավ, տուպիկ չի հեսը, այսի պետք է բացենք ու անցնենք առաջ, ինձ թվում է հեսը այս պիշևոյ ցեպոշկեն, որ անենք, այդ ժամանակ կասի արդեն երրորդ մասկեն որտեղը. Ինձ չգիտեմ խիտ է, ոյ քո սուկա ара. Դե какая ты у нас настырная. Ну гулять где хочешь, я не позволю. Որը սարև. Էկան էլ ես եզի տղեկը. Էկան եզի տղեկը. Մենք մտնենք ներս շուտ. Որը սարև. Ей, кафе это ведь с этой язитарен. Шот жуткий ара. Лес ну интерей, кайли. Фраци, фраци, ну интерей, ка че ара, если ну интерей, чи. Има петка гетнэнк бане. Эт гала валомкен.
Մնումա հիշեմ, որ մասներ են գնում այդ նկարները, վհես, այս նկարը ուղիղ պտի, թե լստեր, մնում իրոպ է, ստեր, հեսա, սյո, դրեցինք, որը պշոք հաղվեցի, լուրջ եմ ասում, իս զիված ես, թվահոցին է, դնեմ ենք ստեղ ու բացվում է այսի, չէ, չէ բացվեց, մի իրոպ է, նորից է Բա, սարդը թիթեր ինչի ուտում, գորդն էլ սարդին, խոսքի օրինակ համարենք, օցը գորդին է ուտում, եթե սրանք են ամանավն տեղիս չիլնում շարժել, կարող է վերջում մի բան պետք է սխմենք, որ բացվի, սյոտակի, կարծինը խարաշո զակրիպ լինա, հելը մի ո Մարդ ես կարող է գորդնա թիթերին ուտում պաղուկնել գորդին դժվար ասենք պտի բաց վերարա Եթե թիթերը ես սրանք չիլնում եթե շարժել ինչի մասին է խոսքը պետք է նայի իրա ժերտվային Հա, այսինք են կապչունի հերթականությունը, պրոստը պտի նայի իրա ժերտվային, հա? Երևի, կարծինը սլիգուշկ էի, պետք է պրոստը նայի իրա ժերտվային, աղբեր, դե լիգուշկան նայմա դեպի ուր, սենց, ճիշտա, լիգուշկան նայմա դեպի իրա ժերտվային, Ոցը նայմա բանին, չէ ենքոմա նայմարա ոցը, բա ես կու հերն եմ անեց է, բա գայլը ումանա, գայլը ոչխարին է նայմ, ստեղ չիշտա, կարողա ոցին ստեղ դնենք, ոցին օրինակ ստեղ դնենք, ստեղ լինի լիգուշկան, ստեղ լինի սարդը, Հը? Եթե ոցը նայմա լիգուշկային աղբեր Այ կեզ բան, կարողա ես եմ սխալ հասկանում Խիշնիկի ստայատ ռյադըմ Ի կաժդի սմոտրիտ նասվայու ժերտվու Արա, խիշնիկի ստայատ ռյադըմ Այսինքն նայ, խիշնիկը գայլնա կողքը նստացա, իսկ մյուսը նայմա են իրա ժերտվային, խոսքի չգիտեմ, ստեղ ասենք կարա լինի թիթերինով էր ուտում, բանը լիգուշկեն, հա, լիգուշկեն թիթերին է ուտում, ստեղ էլ խիշնիկի նկարանք դնում օցին, հա, ստեղ էլ դնում ենք բանին, ավցաս պավկոմ, հա, Ստոտը նի պալուչ է եց է ռիբետը Ես մտացեցի պիշվոյց է պերթականությամբ Արիսկ հելը մի ռոպ է նոր հասկացա Ավցան եթե նայմա սրան Կարողա ամեն ստեղ նայի փոքր մարմիններովն են Հելը մի ռոպ է Ավցան ում ա ուտում լիգուշկայա ուտում թե Ես պահը ճիշտ եմ նրել լիգուշկան, որ նայմա իրա խիշնիկին Ստեղ ավցային դնենք Ավցան լիգուշկայա ուտում պատկերացնենք Ստեղ էլ դնենք ուրեմն ինչն է մնում տակը, զմիյան ու պաուկը, հա? Ստեղ էլ կարանք դնենք զմիյային, ստեղ էլ պաուկին Издеваться с твоей. Он решил травить меня головоломками, что ли? Стеринча. О! Эсэ банна артен. Иде кашкани клюшна. Это трёхлазный символ жаждет славы. Инчер гедацале, типе дару золотую маску, дзэ цара. Эсэранов петка гнанг артен золотая маскан гтнэнг. Има артен иде кашкани баналин унэм. Ու իրեք աշկանիով կարանք մենք են դրաբավիքն է վերցնենք
Անումա հիշեմ որտեղ էր այդ իրեք աշկանեն այդ ռաբավեկի սենյակը Ես ա Չէ, ես չի ռաբավեկի սենյակը հիմա պետք ա գտնենք ռաբավեկի սենյակը արա Իրեք աշկանիով բացում ենք Ընդեղ կարող ա ռաբավեկը վերցնեմ արդեն կոնկրետ ճանապարհն է ասի որտեղը Սենց ուր էր տանում արա Չէ չարժի սենց գնել Սենց շարժի գնել ընդ է տուպիկ էր եթե չեմ սխալվում հետ էին գալի Գնում ենք հլե Վինչեստերի սենյակը գտնենք մի հատ վերացնենք այդ վինչը Առաջի հարգում էր գիտես ոնց որ Իշտենք հեսա ներքև Պտի որ առաջի հարգումը լներ Ռոզա ջան բան չմնաց Մի քիչ էլ ձգի բալես Ես մասկենք էլ եք դնենք էլ է Ուրա Գնաց Սերեբրենն է մասկը Դզեց Մնաց ոսկե գույնը գտնենք Բերենք դնենք Հիմա ռաբավիկն ա պետք գտնել Պրոստը չեմ հիշում որ սենյակում էր այդ ռաբավիկը Ստեղ ինչն էր Ստեղ այն բեզապասնի սենյակն էր, լավ, որ ասում է գալի պահկվում ես Դայժը ոնց որ ես են նույն տեղը, չի որ պահկվում ենք Դիմիտրեսկուն գալի, պրադավեցի մոտ որ պահկվում ենք հիշում եք Աշկի սետ տեղն է նույն Ոնց որ թե հենց այդ նույն տեղն է Ովքեր դիտել են Resident Evil 8-ը հեսա կթանք Կհիշեն ինչի մասն է խոսքը, որ պահկվում էի բանի մոտ էի Պրադավեցի մոտ թաքնվում էի, Դիմիտրեսկուն չգտներ, հիմա արդեն Պրադավեցից ենք փախնում Ձյաց Ես էլ ռաբավիկ, դզեց Էտու պրստիտ զադաչու Իրեք պադրոն Մաստե բանման չկա, հա, սազդեց բայ պրիպասը Ուրա ռաբավիկի պադրոն ինչով ենք սարքում, կելեք սարքենք մորդ ենք մի հատ Մեկա պիստալետի պադրոն լիքը ունեմ Սատ կստենք արդեն ռաբավիկով Ստեղ Սախրանյանի տեղ ունենք, չէ? Եկեք այստեղ հենց հիմա Սախրանից ենք ելնում ու մեր երկրորդ սերիան մոտեցավ իր տրամաբանական ավարտին Ժողովուրդ ջան, անպայման ձեր լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասում ձեր թույն կոմենտներին, ձեր կարծիքներին, հլը ասեք, որ բոմբա պրոստը Ես դիելսին շատ լավ եղավ, որ ես սկսեցի խաղալ, որտեղ սենց վերադարձա Resident Evil 8-ի մեր պրախազենյային անցմանը ու իրոք որ բոմբա Սյո, հաջորդ սերիայում կուղևորվենք արդեն երրորդ մասկեն գտնելու, այսօր այսքանը